Ներկայացնում ենք մեր երկրում կորոնավարակի հետ կապված վերջին փոփոխությունները, ինչպես միշտ սկսում ենք վիճակագրական տվյալներից։ Եվ այսպես, մեր երկրում արձանագրվել է կորոնավիրուսի 10 նոր դեպք, այսպիսով Վրաստանում հաստատված է նոր կորոնավիրուսի 1351 դեպք, ապակինվածների թիվը կրկին կազմում է 1092-ը։ Բացի այդ, բուժման նպատակով Վրաստան է տեղափոխվել 41 քաղաքացի, կորոնավիրուսի հետևանքով մահացել է 17 պացիենտ, կարանտինի ռեժիմում է մնում 7597 մարդ։ Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցի բուժական գծով տնօրեն Մարինա Զուգբայան ներկայացրել է վարակի աղբյուրները և ավելի մանրամասն տեղեկություններ։ Վրաստանում արձանագրված կորոնավիրուսի 10 դեպքից 2-ի վարակման աղբյուրը դեռևս հայտնի չէ և ընթանում է համաճարակային հետազոտություն։ Նոր դեպքերից մեկը կապված է Լենջերի, իսկ մյուսը Քովուլեթի կլաստերի հետ։ Մեկը կապված է Վարակագիր անձի հետ, 4-ը ներգրված է, իսկ ևս մեկը բուժանձնակազմի անդամ է։ Ինչ վերաբերում ապակինվածներին, ապա երկրի մասշտաբով կորոնավիրուսից ապակինվել է ևս 6 պացիենտ։ Անցում կատարելով վիճակագրական տվյալներից ներկայացնենք Մեստիայում տիրող վիճակը այսօրվա դրությամբ։ Կարմիր խաչի ընկերությունը Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ Մեստիայի քաղաքապետարանի բնակչությանը տրամադրել է սնունդ և 672 հիգենայի փաթեթ։ Կարմիր խաչը տեղական իշխանությունների հետ միասին ծանրոցները հանձնեց Լենգեր համայնքի բոլոր ընտանիքներին։ Բացի այս, համազայն Վրաստանի Կարմիր խաչի ընկերության նախագահ Նատիա Լոլաձեի սննդի և հիգենայի ծանրոցները բաշխվելու են Մեստիայի քաղաքապետարանում ավելի քան 70 տարեցների։ Վրացական Կարմիր խաչի հասարակությունը Մեստիայի քաղաքապետարանին բերեց սննդի և հիգենայի ծանրոցների 670 ընտանիքի։ Այս ծանրոցներն արդեն ամբողջությամբ բաշխվել են լագերում։ Այժմ տեսնենք, ինչպիսին է դրությունը կապված միջազգային կանոնավոր ավիաչվերթների հետ։ Ավիաչվերթների իրականացման սահմանափակումը երկարաձգվել է և գործում է մինչև 2020 թվականի սեպտեմբերի 30-ը ներառյալ։ Միջազգային կանոնավոր ավիաչվերթների իրականացման սահմանափակումը չի վերաբերում Թբիլիսի և Մյունխենի, Գերմանիա, Փարիզի, Ֆրանսիա և Ռիգայի, Լատվիա օդանավակայանների միջև չվերթներին։ Գրեթե ամեն օր խոսում են կորոնավարակի բացասական հետևանքների մասին, սակայն հարգ է նշել, որ 2020 թվականի համաճարակը թողեց իր դրական հետևանքները ընտանիքներում։ Ողջ տարին դրսում անցկացնող տղամարդիկ այս տարի տեսնում են, թե ինչպիսի դժվարություններով են կանայք միայնակ հոգում ընտանիքի հոգսը։ Տարական կողմիր նեղա, մեն նեղան որ պաշտպանվանք է պապշի մին կետոր, էդիկ միր վերա չկետ նվավ, ճիշտ է խոպան չկանացին, ժողովուրդը անգործ մենացին, մեղ կեին ժողովրդին։ Բայց թե էլի չէ տարական կողմ եղավ, չի մսետը, ստրլավ կողմիր եղան իտման։ Հա, այդիկ տարական կողմ էր, ընտանիք նուն հետ մենացին տանը գործ իր առաշտարան ճիշտի, ասինք տը մեկ հիշմա, որ պետության կողմ են օգնություն է ստանային, այդիկ ավելի լավ կել լինար, ինչը ասիմ ծակճան։ Հա, այդիկ շատ չապ բան, վիվար ասինք տը հողամասները խորզաներ, տարուցե փորի էց, ծանի էց, հանի էց, այդոնք շատ լավ եղան։ Հա, նավանդույթներն առաջ եկան, էդիկ շատ լավ եղավ, ասինք իրար հետ չապումն է, շատ լավ եղավ, շատ լավ էին ժողովուրդը, մենուկ այդիկ խոպան էր թալ նոր ասինք ճամփանի է չպակեին, այդիկ ժողովրդի միղ չեր էլի, մենուկ այդիկ է, ինչ խսիմ։ Այո, էդի շատ լավ է, ուղակի թե որ պետք է դրա կարիքը կապ, դի անպայման գնա, որովհետև ամեն ինչը համ թանկացավ, համ եսիմ, գործից զրկվան, սաղնա, երեխաներն նմանապես։ Թե սորվելու կողմ են, թե ամեն ինչով։ Դե ստեղ չկա այդ աշխատանքը, որ վաստակենք ու ապրենք, թե ես եմ, մեր համար ոչ։ Այն տղամարդիկ, ովքեր կարողացել են տեղում ինչ-որ աշխատանք գտնել, այդքան էլ դժգոհ չեն։ Չէ՞ որ ընտանիքների կողքին են, հայրենի երկրում, և տեսնում են, թե ինչպես են մեծանում երեխաները։ Տրագաներ, որ երեխաները մնացին տուն, ուրիշ տեղ չգնացին։ Ընտանիքի չպաշտպան, երեխաների չպաշտպան, այդքան բան, ուրիշ ինչ կա, գնացել եմ 30-40 տարի գնացել եմ, հիմա չեմ։ Ամեն ինչ լավ է, մենակ ես մի քիչ ես աշխատանքի պրոցեսն է, թե չէ ամեն ինչ լավ է, Ռուսաստանն է իշտ է։ Ինչն է իշտ է Ռուսաստանը։ Աշխատանքի բանով
Ե՞իշտը, մնացած չէ։ Տոտը ընդանիք, մեծ ընդանիք օրեգա շատ դժվար է, ամեն հոգսը մնալքով վրա։ Թե չէ, մնացած շատ հեշտ բան։ Ուրաց իմ տղաս ծնված օրեն գնացել է, հիմա է տունն է, շատ լավ է։ Այստեղ գործ ունի, աշխատի, ախլցխակ աշխատի, շատ լավ է։ Ամեն ինչ լավ է, պրոստո չգիտեմ, իրենք ուրիշ պրոբլեմի հետ է, Ռուսաստանն իրենց համար լավ է, քան ստեղ։ Անդրադառնալով կորոնավարակի դրական և բացասական կողմերին, եկեք չմոռանանք ամենակարևորը. պահպանենք հիգիենայի կանոնները, սոցիալական հեռավորությունը և իհարկե կրեք դիմակ մեզ և շրջապատին հնարավոր վարակումից ձեզ պահելու համար։ Երկրում այս վերջին ամիսների ընթացքում իհարկե շատ բան փոխվեց։ Բնակիչների կանոնավոր առօրյան աշխատանքի միջոցները նաև։ Մի խոսքով յուրաքանչյուր ոլորտում եղան դժվարություններ և փոփոխություններ։ Արտագնա աշխատանքի մեկնողներն էլ մնացին իրենց ընտանիքների հետ։ Փորձեցին ստեղծել առօրյան ավելի արդյունավետ կերպով։ Այժմ պատրաստել ենք տեսանյութ այս թեմայով դիտենք։